Ուրոլոգիան բժշկության ամենապահանջված ուղություններից մեկն է։ Այն մշտապես է կատարելագործվում, նորացվում։ Ուրոլոգիական հիվանդությունների բուժման մեջ կիրառություն են գտնում նոր մեթոդներ ու եղանակներ։ Շենգավիթ բժշկական կենտրոնի ուրոլոգ, անդրոլոգ Վիրաբույժ Անդրանիկ Հովանիսյանը իր աշխատանքային պրակտիկայում կիրառում է ուրոլոգիական բուժօգնության ամբողջ ծավալը, կանխարգելիչ զննումներից մինչև ախտորոշում և ժամանակակից վիրաբուժական բուժօգնություն։ Բժիշկը Եվրոպական, Ամերիկյան և Հայկական ուրոլոգիական ասոցիացիաների անդամ է, վերապատրաստվել է ուրոլոգիայի ժամանակակից հարցերը թեմայով կատարելագործման դասընթացներում, Սոչիում տղամարդու առողջության գիտագործնական սեմինարին։ Մասնակցել է լապարասկոպիկ ուրոլոգիայի գիտագործնական պարապմունքների, շագանակագեղձի բարորակ գերաճի բուժման ժամանակակից մեթոդները թեմայով։ Մասնակցություն է ունեցել քաղցկեղի բուժման ժամանակակից մեթոդները գիտագործնական սեմինարին։ Չնայած երիտասարդ տարիքին բժիշկն ունի աշխատանքային մեծ և, որը ամենակարևորն է, մեծապես հաջողված փորձ։ Բժիշկ Հովանիսյանի աշխատանքային կարևոր սկզբունքն է բուժել ոչ թե հիվանդություն, այլ հիվանդին և յուրաքանչյուրին ցուցաբերել առանձնահատուկ մոտեցում՝ հաշվի առնելով իր խնդրի բարդությունն ու այն կրող հիվանդի օրգանիզմի առանձնահատկությունները։